Վարդանանց փողոցի վրա մեքենայի գետնանցումից դուրս գալու վրա մեքենա սկսեց այրվել։ Պայթյուն տեղ ունեցավ ու սկսեց այրվել։ Հիմա բնակչությանը մարդկանց ասում են հեռանան, որտեղ հնարավոր է պայթյուն տեղ ունենա։ Կարծես հասցրեցին մեջի մարդկանց համեցին։ Ոստիկանները հայտարարում են, որ բոլորը հեռու տարածություն պահեն։ Այդ այրվում է մեքենան։ Դեռ անցումի տակից դուրս չեկած։ Վարդան Մամիկոնյանի արձանի մոտակայքում, անցումից դուրս գալու պահին։ Նկատեցի, որ մոտիկ մարդիկ վազեցին այդ պահին և մեջը ով կար կարծես հանեցին բոլորին։ Եվ դրանց հետո ոստիկանը հայտարարեց, որ բոլորը մեծ տարածում պահեն, որտև հնարավոր է դեռևս պայթյուն լինի։ Էլի հայտարում են, որ հեռու մնան, բայց էլի մարդիկ կա, որ ինքնագլուխ որոշակի մոտենում են և իրանց հետաքրության արդյունքում վտանգում իրենց կյանքը։ Հուսանք, որ այդ մեկ պայթյունը, որ եղա, որից հետո սկսեց այրվել, դա միակը կլինի և այլևս պայթյուն չի լինի։ Հիմա չեն թողու մեքենաները լանցնեն, մտնեն այդ անցում, մեքենայի կողքով անցնեն, որպեսզի հնարավոր վտանգներից խուսափեն։